Հայաստանի ազգային ժողովում կա 131 պատգամավոր, նրանցից 11-ը ոչ թե միլիոնատերեր, այլ միլիարդատերեր են։ Այս հաղորդմանը կանդրադառնանք նրանցից 5-ին։ Զարմանքի առաջացնում այն, որ ունենալով միլիարդներ, Արցախի կառավարության կոչին այս պատգամավորներից 3-ը ընդհանրապես չեն արձագանքել, իսկ 2-ը սիմվոլիկ գումարներ են փոխանցել։ Պատգամավոր Գուրգեն Արսենյան, սկսենք նրանից։ Պարոն Արսենյանը 51 միլիոն դրամով գնել է բրեգետ տեսակի ժամացույց, նա ունի հողամասեր, բնակելի տներ, շահաբաժիններ և ավտոմեքենաներ։ Բացի այդ, պարոն Արսենյանը նաև նկարչության սիրահար է։ 2015 թվականին նա 10 կտոր նկար է գնել ընդհանուր 90 միլիոն դրամ արժողությամբ։ Նրա դրամական միջոցները տարվա վերջում կազմել են 24 միլիոն 525 հազար դրամ, 1 միլիոն 351 հազար դոլար ու 23 հազար եվրո։ Պատգամավորի կինը ներկայացրել է 2012 թվականի հայտարարագիրը, ըստ այդմ նա ունի 217 միլիոն դրամ, 248 հազար դոլար ու 9 հազար եվրո։ Պատգամավորի կնոջ դրամական միջոցները անցնում են 1 միլիարդ 10 միլիոն դրամը։ Պատգամավոր Մանվել Բադեյան պաշտոնը ստանձնելիս ունեցել է 5 հողամաս, անհատական բնակելի 2 տուն, դրական նշանակության 4 շինություն և բաժնե մասեր։ Նրա դրամական միջոցները 2015 թվականի վերջում կազմել են 300 միլիոն դրամ, 40 հազար եվրո ու 1 միլիոն 600 հազար դոլար։ Պարոն Բադեյանը ունի 1 միլիարդ 84 միլիոն դրամ։ Պատգամավոր Արա Արամյան պաշտոնը ստանձնելիս ունեցել է ընդամենը 206 հազար դոլար ու 750 հազար եվրո, չհաշված տներ, հողամասեր ու ավտոմեքենաներ։ 2 տարվա ընթացքում նրա դրամական միջոցները կտրուկ ավելացել են, կազմելով 25 միլիոն դրամ, 350 հազար դոլար ու 850 հազար եվրո։ Պատգամավորի կինը 2015 թվականի վերջում ունեցել է 30 միլիոն դրամ, 570 հազար դոլար ու 590 հազար եվրո։ Պատգամավորի ու կնոջ դրամական միջոցները կազմել են 1 միլիարդ 237 միլիոն դրամ։ Պատգամավոր Վահան Կարապետյան 60 հազար դոլարով ձեռք է բերել Mercedes մակնիշի ավտոմեքենա, 40 հազար դոլարով Lexus, 60 հազար դոլարով Bentley, ունեցել է Infiniti և Range Rover մակնիշի ավտոմեքենաներ։ Պաշտոնը ստանձնելիս ոչ մի լումա դրամական միջոց չի հայտարարել, ոչ էլ ունեցել է եկամուտներ։ Մինչդեռ տարեկան հայտարարգրից երևում է, որ Վահան Կարապետյանը 2012 թվականի սկզբում ունեցել է 1 միլիարդ դրամ, 5 միլիոն դոլար ու 650 հազար եվրո։ Հաջորդ տարի 400 միլիոն դրամով գնել է հերթական արտադրական նշանակության շինությունը։ 2015 թվականի վերջում Վահան Կարապետյանը ունեցել է 426 միլիոն դրամ, 2 միլիոն 300 հազար դոլար ու 128 հազար եվրո։ Դրամով նա ունի 1 միլիարդ 591 միլիոն դրամ։ Պատգամավոր Աշոտ Արսենյան 4 կետերով տարբեր բաժնեմասեր է հայտարարել, դրանցից մեկը 540 միլիոն դրամի չափով։ 2015 թվականի վերջում ունեցել է 1 միլիարդ 299 միլիոն դրամ, կինը ունի 688 միլիոն դրամ, զավակը ստացել է 200 միլիոն դրամ նվիրատվություն։ Պատգամավորն ու կինն ունեն 1 միլիարդ 987 միլիոն դրամ։ Գուրգեն Արսենյանը 1 միլիոն դրամ է փոխանցել Արցախի, Մանվել Բադեյանը 508 հազար դրամ, Արա Արամյանը, Վահան Կարապետյանը և Աշոտ Արսենյանը ոչ մի լումա։ Այս հաղորդման ընթացքում մենք ձեզ ներկայացրեցինք 5 միլիարդատեր պատգամավորների, բայց սա դեռ ամենը չէ։ Հանրային աչքի հաջորդ թողարկումը 6 ու ամենահարուստ միլիարդատեր պատգամավորների մասին է։